Առաջիկա ընտրությունների գլխավոր կարգախոսն է դարձել խաղաղությունը։ Солнечному миру нет, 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 ядерному взрыву да, да, да. Դա ճիշտ է, որովհետև խաղաղությունն է հիմքը և երաշխիքը պետական գոյության, բայց պատերազմը Հայաստանում ավարտվել է 5 տարի առաջ Արցախում, թեև ըստ պաշտոնական վարկածի Հայաստանը որպես պետություն չէր էլ մասնակցում այդ պատերազմի։ Ինչևէ, ինչու ենք ուստի մենք մինչև հիմա մուրում խաղաղություն և զիջումների գնում Ադրբեջանի, Ռուսաստանի առջև հանուն խաղաղության։ Սակայն Ուկրաինան և Մոլդովան հիմա չեն փորձում պայմանավորվել խաղաղության մասին Ռուսաստանի և Թուրքիայի հետ նրանց և մեր հարևանների։ Նրանք պայմանավորվում են Եվրամիության անդամակցության մասին, իսկ Հայաստանի իշխանությունները խոսում են այդ մասին, բայց պայմանավորվում են Ռուսաստանի և Ադրբեջանի հետ։ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը տանելու է Հայաստանը դեպի Եվրոպա ոչ թե 1 կամ 20 տարի անց, այլ հենց հիմա։